Այսօր Ազդակ մամուլի ակումբում Ղրիմի բարեկամներ Հայաստանյան ակումբի ղեկավար, Հայաստանի Հանրապետությունում Ղրիմի Հանրապետության ներկայացուցիչ Հայկ Բաբուխանյանը և Ղրիմի երկրապահ կամավորականների միության ղեկավար Արմեն Մարտոյանը կնքեցին համաձայնագիր։ Համաձայնագրով մասնավորապես նախատեսված է, որ երկուստեք իրականացվելու են երիտասարդության դաստիարակություն հայ-ռուսական բարեկամության ոգով, բարպայելով մեծ հայկական պատերազմում ռուս և հայ ժողովրդների ներդրումը հաղթանակի գործում։ Համաձայնագրի ստորագրումը մանրամասները ստորև։ Հարգելի եղբայր, շնորհակալ եմ, որ մենք ստորագրում ենք այսպիսի լավ համաձայնագիր, որը մեծ առաջընթաց մեր Ղրիմի և մեր Հայաստանի համար կապահովի։ Շատ շնորհակալություն, որ գնացինք, դուք նույնպես գնացիք այդ քայլին, ստորագրեցիք համաձայնագիրը, որը իրոք համոզված եմ, որ ակտուալ է այսօրվա, հա, օրվա, որ հասական է նաև այս պահը, երբ Ռուսաստանի Ղրիմի Հանրապետության կազմակերպությունը ստորագրում է համաձայնագիր Հայաստանի Հանրապետության հասարակական կազմակերպության հետ փոխադարձ օգնության, փոխադարձ взаимопомощи и взаимодействия. Շատ շնորհակալություն, սա մեզ համար օր է, հա, знаменательная дата. Ես օկտոբերով առիթից կուզենայի ձեզ նվիրել գիրք, հա, ռուսերեն և անգլերեն լեզուներով թարգմանած Կրիմսկայա վեսնա, ռուսական գարունը, որ նշված են նաև մեր ղեկավար կազմը Ղրիմի Հանրապետության, մեր Ղրիմի գարնան սկսվել է, ինչպես է սկսվել, հա, մեր այն կազմակերպությունը, որում ես եմ ղեկավարում, մասնակցությունը, և ի վերջո մեր վերջնական նախագահի հետ, մեր նախագաների և Ռուսաստանի Հանրապետության, Ռուսաստանի ֆեդերացիայի նախագահի Վլադիմիր Վլադիմիրովիչ Պուտինի ստորագրած համաձայնագիրը, որ Ղրիմի Հանրապետությունը և Սևաստոպոլ քաղաքը մտել են Ռուսաստանի կազմի մեջ, վերամիավորվել են, սիմվոլիկ է, նաև կուզենայի ձեզ նվիրել Սիմֆերոպոլի օդանավակայանը, միջազգային օդանավակայանը, որը անվանվել է մեր հայրենակից Հովհաննես Այվազովսկու անունով, որում նույնպես մեր ներդրումը եղել է, անվանվան մեջ եղել են 4-ը, значит, տարբերակներ, մեծամասնությունը քվեարկել են Հովհաննես Այվազովսկու օգտին։ Շատ շնորհակալություն, շատ կարևոր և խորհրդանշական գիրք է, որովհետև նախ մենք Ղրիմի բարեկամներ ակումբն ենք, որը որ պայքարում ենք, որպեսզի ճշմարտությունը Ղրիմի վերամիավորման մասին մարդիկ իմանան, և երկրորդը կարևոր է, որովհետև Ղրիմի և Ղարաբաղի ճակատագրերը շատ նման են, և Ղրիմը արդեն իրականացրել է իր իրավունքը և երազանքը, ինքնորոշումը, և Ղարաբաղը այսօր ամենադժվար վիճակում է, բայց մենք վստահ ենք, որ մենք էլ կարողանանք Ղարաբաղում էլ իրականացնել, մանավանդ որ ձեր նման մարդիկ օգնում են, մենք արդեն համագործակցությունը իրականացրել ենք միասին, դուք բերել եք հումանիտար օգնություն Ղարաբաղի և հաղթական իր համար, տարել ենք միասին, արդեն համագործակցությունը իրականացնում ենք, և շատ շնորհակալ եմ այս գրքի համար, ես էլ եմ ձեզ համար գիրք պատրաստել, նույնպես ռուսերեն, Войны армяне в боях за Крым и Керчь 1941-1944 год, մեր հայ ժողովրդի մասնակցությունը շատ շնորհակալություն, իմ միջալոց կուզենայի նշեի, որ իմ պապս, հա, Մարդոյան համազասպ Քերոփին, նույնպես Թամանյան դիվիզիայի մասնակցել է Ղրիմի ազատագրմանը, 2 անգամ վիրավորվել, հա, ինձ համար մեծ պատիվ է, շատ շնորհակալություն գրքի համար և ամեն ինչի համար։ Շնորհակալություն։